Սերիական մարդասպանները միշտ այցելում են իրենց զոհերի գերեզմաններին, սենց վիժված աշխարհը չի ծնել։ Եռաբլուրի խորհուրդը, պաստորեն, դուք այսպես եք հասկանում, Եռաբլուրի մասին է խոսքը, երբ որ երկրի գործադիր իշխանության ղեկավարը, վարչապետը, հարգանքի տուրք համատուցում զոհերին։ Սա մեկ, եթե այդպես եք մտածում և դա ձեր մտածողությունն է, ասեմ ձեզ, որ Ռոբերտ Քոչյանը հոկտեմբերի 27-ի հուղարկավորությունից հետո երբեք համարյա, ինչքան ես հիշում եմ, Եռաբլուր չէր այցելել։ Նախընտրական շրջանում ինքը գնաց Եռաբլուր և գնաց նաև Սպարապետի գերեզմանին։ Նույն ձև եք մտածում Սպարապետի գերեզմանի մոտ այցելողը դա ինչ հոգեբանական բարդույթներից ելնելով գնացել Սպարապետի գերեզմանին։ Ռոբերտ Քոչարյանի այցերին ես ճիշտ այնպես չեմ հետևել ուշադիր, թե քանի անգամ են այցել Եռաբլուր։ Ես վստահ, դուք եք ասում, դա պետք է ստուգվի իրականում, որտեղ ամեն դեպքում ստուգման ենթակա, ես գիտեմ Սպարապետի և Ռոբերտ Քոչարյանի հարաբերությունները, գիտեմ ինչպես է նա դարձել Հայաստանի Հանրապետության վարչապետ Ռոբերտ Քոչարյանը, ով է օգնել նրան, որպեսզի նա դառնա վարչապետ, ով է հարկադրել հրաժարական տալ նախագահին, դա ևս գիտեն, ով է օգնել օժանդակել, որպեսզի ընտրվի Հայաստանի Հանրապետության նախագահ, և ինչպիսի հարաբերություններ է եղել նրանց միջև։ Այդ անում ես վստահ եմ, ավելի քան դրանում վստահ եմ։ Թուրքիտակ ես արձագանքեն, ես արդեն հասկացա ձեր հայտնի շշանետման ուղղությունը ոնց էի կընտրել։ Ես իմ արձագանքում եմ, հետո դուք, ես արդեն հասկացա և կարծում եմ, որ ձեր դասախոսական աշխատանքի շարունակության մեջ դուք նաև իրավաբաններին ապագա կասեք, որ մերժեն նման շշանետումները հատկապես իրավաբանականի դասախոսների կողմից, այդ մեկ։ Եվ դուք հիմա ըստ էության մեկնաբանեցիք, թե ինչի եք շշանետում այս ուղղությամբ։ Շնորհակալություն, ես նախորդ անգամ շշի հետ կապված ասեցի, ես ինքս հակված չեմ որևէ շիշ նետել որևէ մեկի ուղղությամբ, ներողություն, թող իսկ այլ է ավարտեմ, այդ չմխացում եմ, ինձ մի ընդհատեք, ուրեմն ես երկու անգամ շիշ եկավ իմ ուղղությամբ, կրկնում եմ եվս մեկ անգամ գլխիս կպա, մեկ անգամ կպավ իմ դիմացի հատվածին, դոշիս, իսկ կանգնած է առաջի շարքում, ես նետել եմ շիշը հետ, վերադարձրել եմ այնույն ուղղության, որտեղից որ եկել է։ Դուք գիտեք, պնդում եք, որ դա ուղղված է եղել Նիկոլ Փաշինյան, նշանակում է ինքն է շպրտել է ճիշտ իմ ուղղությամբ։ Ուրեմն, խնդրում եմ մի նկատի ունեցեք սա, ես պնդում եմ, ես նետել եմ այն ուղղության, որտեղից որ դա եկել է իմ վրա։ Ես որևէ մեկին չեմ ցանկացել։ Ես կարծում եմ, որ դուք հիմա շատ կարևոր ներողություն եմ խնդրում, արեցիք, շատ լավ։ Հարվածում է, նույնիսկ նույնք ասեմ ավելին, քննիչի, պարոն Քոչարյան, քննիչի է, եթե դրույթի ժամանակ հարցի իրավունքը տվել եմ, դիկին